Այն Մարտունյանը ստեյության այն փորձը, հա, եկեղեցու վրա հարցակման կարծես թե տապալվեց։ Ինչ կասեք այս մասին եւ ընդհանրապես, հա, այդ նախաձեռնության։ Ես նույնիսկ համաչում եմ այդ մասին խոսել, երկու խոսքեր անգամ ասել, ինչ փորձի մասին է խոսքը։ Երբ որ եկի բոթը իմացա այդ լուրը, որ ինչ որ տարեր մասը, ինչ որ բիոմասա որոշել են, որ կան, չգիտեմ ինչ ասկվերնենյա անեն եկեղեցու, մեր եկեղեցու, մեր սրբության, միանգամից հիշեցի մեր մեծերի խոսքը, որ ասում ամենա անշնորհակալ գործը անուղեղներին ինչ որ բանում բացատրելն է։ Նույնությամբ եթե մարդիկ չեն հասկանում, ուրեմն պետք է ոչ թե ուժի, այլ իրենց հակադարձ գործողությունների ձևով բացատրել, որ լսեք, как минимум դուք բիոմասա եք, եթե դուք որոշել եք այդպիսի գործողությունների դիմել, չի կարելի թե սրբությունները իրենց քաղաքական դաշտում օգտագործել, առավել ևս ոտնձգություններ կազմակերպել։ Եթե անգամ այսօր այս մասան չեղներ էստեղ, ես ձեզ երդվում եմ, ես կզանգեի իմ տղաներին, երեք ինքնաթիռ էստեղ մարդ գիշներ, ռուս գիշներ կշրջապատեր եկեղեցին, որ ոչ մի խլուրջ չկարենար մոտեկանար մեր սրբությանը։ Պարոն Մարտունյան, Երևանից փաստաթուղթ է, հա, հրապարակվել այն մասին, որ ՀԱՊԿ-ում նախապես զգուշացրել էին մեզ, որ պատերազմ է տեղի ունենալու եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Ինչ կասեք այս մասին եւ որքանով է սա ձեզ համար նորություն։ Ինձ համար դա նորություն չի։ Իմ ստացած իմ հետավորական տվյալներով իրոք ժամանակին հենց մինչև Ադրբեջանի զինվորական ռազմավարությունները սկսելը արդեն տեղեկություններ են ունեցել Հայաստանի զինված ուժերը, Հայաստանի ղեկավարությունը, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ մեկտեղ պատրաստվում է հարձակվել Արցախի հանրապետության վրա։ Այնպես որ բոլոր են խաղալիքի պազլերը, բոլորը արդեն հավաքված են, նկարը պատրաստ է, նկարը պարզ է։ Նիկոլ Փաշինյանը, քանի որ ամեն ինչ հաշվարկում է ժողովրդի քանակի չափորոշիչներով, այս առումով կարող ենք ասել, որ եկեղեցու կողքին է իսկապես ժողովուրդը, քանի որ այսօր այստեղ շատ մարդ է հավաքված։ Այս մարդիկ են ժողովուրդը, իսկ այն բիոմասը, որ գոռում են Նիկոլ, ես գիտեք ինչ է դա հիմնում, ես համատում եմ հայերենական մեծ պատերազմի ժամանակ այն ուկրաինական, բելարուսական այն մասան, որոնք կառավարներով ֆաշիստներին դիմավորում են, այդ մասան, եթե հեկուց աստված չանի, թուրքը մտնի, նրանք պատրաստ են այդ կառավարներն ու աղուհացով դիմավորեն։ Իսկ իմ տեսակի մասամբ, իսկ այս տեսակի մասամբ, պատրաստ են իրանց ամեն ինչը թողել մի կողմ, իրանց ընտանիքներին, իրանց անձնականը թողել մի կողմ ու գալ կանգնել իրանց սերբությունների, իրանց արժեքների կողքին։